Դե ուրեմն մի գախնի քելի ես բացեմ, որի ժողովուրդը կապշի Փաշինյանի արձագանքը։ Ինչպես գիտեք, 3 փետրվարի 15-ին ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հարցազրույց տվեց Արմնյուս հեռուստաընկերությանը։ Նա մի շարք բացահայտումներ արեց կապված Արցախյան խնդրի բանակցությունների ու ապրիլյան իրադարձությունների մասին։ Սերժ Սարգսյանը հետևելով Քոչարյանի օրինակին երբևէ չարտաբերեց Նիկոլ կամ Փաշինյան անունները, վերջինիս կոչելով կապիտուլյանտ։ Հարցազրույցը, որը տևեց շուրջ 1.5 ժամ, այդքանով չավարտվեց եւ այսօր էլ լինելու է շարունակությունը։ Սակայն երեկվա զրույցի ընթացքում հնչած հարցերն էլ բավական բուռ քննարկումներ առաջացրեցին։ Շատերը ողջունեցին Սարգսյանի խոսքը, շատերն էլ նրա խոսքում գտան Լևոն Տեր-Պետրոսյանին, համարելով, որ ՀՀ երրորդ նախագահի շուրթերով խոսում էր առաջին նախագահան։ Խոսքն առավելապես վերաբերում էր Արցախյան հիմնախնդրին, որոնց լուծումները հիմնականում համընկնում էին երկու նախագահների տեսլականին։ Այսօր տեղեկություն տարածվեց այն մասին, որ Փաշինյանը Սարգսյանի հարցազրույցից անմիջապես հետո իր մոտ է կանչել Նվեր Մնացականյանին, ցանկանալով պատասխանել ու արձագանքել Սարգսյանին։ Արդեն իսկ կան լուրեր, որ Փաշինյանն ասել է, թե մի գաղտնիք էլ ինքն է ուզում բացի, որը լսելուց հետո ժողովուրդն ուղղակի կապշի։ Ըստ նույն այդ լուրերի, Փաշինյանի իբրև թե մինչ այս պահը չէր ուզում հրապարակել այդ գաղտնիքը, չուզելով ավելի սրել իրավիճակը, սակայն Սարգսյանն իրեն այլ ելք չթողեց։ Բացի այդ, նա նաև նշել է, որ եթե հանրությունը պահանջի, ապա նա ստիպված կլինի խոսելու։ Ինչևէ, սպասենք հետագա զարգացումներին ու տեսնենք, թե ինչ գաղտնիք է բացահայտելու վարչապետ Փաշինյանը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր հերթական մարզային խորհրդակցությունը տեղի ունենում Շիրակի մարզպետարանում և մենք այսօր կքննարկենք Շիրակի մարզի ընթացիկ և ռազմավարական խնդիրները և շատ կարևոր է, որպեսզի պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինները սինխրոն գործեն ապահովելու համար ետպատերազմական սոցիալ հոգեբանական և տնտեսական վերականգնման գործընթացը։ Իհարկե, մենք 2019 թվականին բավականին տեսանելի և շոշափելի տեղաշարժ տեսանք Շիրակի մարզում և Գյումրի քաղաքում։ Հետագայում իհարկե կորոնավիրուսի համավարակը և պատերազմը որոշակիորեն փոխեց իրավիճակը, բայց մենք պետք է հիմա ապահովենք, որպեսզի այն ծրագրերը, որ ունեցել ենք նախընթաց շրջանում, դրանք ոչ միայն պատշաճ ձևով իրականացվեն, այլև կարողանանք նոր ծրագրեր ձևակերպել, նոր խթաններ ստեղծել և կարողանալ իսկապես փոխել ընդհանուր իրավիճակը, ընդհանուր տրամադրությունը և Շիրակի մարզը, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը և Շիրակի մարզը Գյումրին բերել մի այնպիսի իրավիճակի, որը առնվազն կբավարարի մեզ բոլորիս, և ճանապարհին ես անընդհատ հիշում էի մեր այդ կարգախոսը, կառուցենք Հայաստանը նորովի։ Հիմա այդ կարգախոսը, որը մենք որդեգրել ենք դեռևս ճգնաժամի նախընթաց շրջանում, հիմա առավել արդիական է հնչում բառից բուն և փոխաբերական իմաստով, և մենք իսկապես մենք խնդիրը պետք է ձևակերպենք այդպես. Մենք Հայաստանը, Շիրակի մարզը, Գյումրին պետք է կառուցենք նորովին, և պետք է ուրախությամբ արձանագրել, որ Գյումրի նորովի կառուցելու գործընթացը ստերության արդեն սկսվել էր և սկսվել է, շարունակվում է, և սա շատ լավ դինամիկա է, օրինակ է, որ մենք կարող ենք շարունակել։ Շնորհակալություն, մեզ արդյունավետ քննարկումներ եմ մաղթում։ Դեմ պայքարի արդյունավետություն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի հերթական նիստը, քվորում ունենք, կարող ենք սկսել մեր աշխատանքները։ Հարգելի գործընկերներ, օրակարգը ձեզ բաժանված է, երկու հարցից է բաղկացած, եթե հարցեր կան օրակարգի հետ կապված, համեցեք։ Հարցեր չկան, քննարկության եմ դնում օրակարգը հաստատելու հարցով, ովքեր են կողմ այն հաստատելուն։ Միաձայն շնորհակալ եմ։ Առաջին հարց. Քննիչ հանձնաժողովի կողմից ուղարկված հարցումների վերաբերյալ տեղեկատվության տրամադրում։
Հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, հունվարի 25-ին առաջին մեր նիստը տեղի ունեցավ, որի ընթացքում պայմանավորվեցինք, որ 10-օրյա ժամկետում բոլոր մեր գործընկերները, քննիչ հանձնաժողովի անդամները ներկայացնեն առաջարկություններ հարցումների վերաբերյալ, ինչպես նաև հարցաշարի վերաբերյալ, թե որոնք պետք է ուղղվեն կոնկրետ պաշտոնատար անձանց։ Ուզում եմ տեղեկացնել եւ ամփոփ տեղեկատվություն ներկայացնել հետեւյալի վերաբերյալ, որ սահմանված ժամկետում ըստ էության իմ Տիկին Սամսոնյանի եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության մեր գործընկերների նախաձեռնությամբ ներկայացվել է 251 հարցից բաղկացած հարցաշար, որոնք պետք է ուղղվեն կառավարությանը, ինչպես նաև հարցումներ են ուղարկվել մի շարք պետական մարմիններին եւ տրվել են հարցադրումներ ըստ էության, որոնց եւս կանդրադառնամ։ Այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետին, փոխվարչապետներին, 10 նախարարներին, կառավարության ենթակա 5 մարմիններին, մարմինների ղեկավարներին եւ վարչապետին ենթակա 2 մարմիններին ուղղել է թվով 251 հարց։ Դրանց բաշխվածությունը մոտավորապես հետեւյալն է. առողջապահության ոլորտին վերաբերող հարցեր՝ շուրջ 164 հարց։ Տնտեսական հետևանքներին եւ ֆինանսական միջոցների ծախսման ուղղություններին վերաբերող շուրջ 44 հարց։ Դրանք առավելապես վերաբերում են հակաճգնաժամային միջոցառումներին, դրանց արդյունավետությանը, գնումների ընթացակարգերին, ֆինանսական միջոցների հատկացումներին, ինչպես նաեւ դրանց ծախսման արդյունավետությանը։ Սոցիալական ոլորտ շուրջ 49 հարց։ Դրանք վերաբերում են ինչպես սոցիալական հետևանքներին, միջոցառումներին, դրանց արդյունավետությանը, այնպես էլ սոցապ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության համակարգում գործող առանձին կազմակերպություններին վերաբերող հարցեր, այնտեղ իրականացվող COVID-ի դեմ պայքարին ուղղված միջոցառումներին եւ դրանց արդյունավետությանը։ Շուրջ 6 հարց է ուղղվել կրթության նախարարությանը, պաշտպանության նախարարությանը եւս ուղղվել են հարցեր, որոնք վերաբերում են զորամասերում ըստ էության հակաճգնաժամային կամ COVID-ի տարածման դեմ ուղղված միջոցառումներին, դրանց արդյունավետությանը եւ այլն։ Հարցեր են ուղղվել ոստիկանությանը, արդարադատության նախարարությանը, որոնք վերաբերում են ինչպես սահմանված սահմանափակումների նկատմամբ հսկողության իրականացմանը, դրանց արդյունքում արձանագրված խախտումներին, մարդու իրավունքներին եւ ազատություններին։ Հարցեր կան իհարկե, որոնք վերաբերում են եւ ԶԼՄ-ներին, եւ հավաքների անցկացմանը, եւ առասարակ սահմանափակումներին։ Շուրջ 73 հարց առնչվել են տարբեր տեսակի վիճակագրական տվյալներ եւ տեղեկատվություն ներկայացնելուն, որոնց միջոցով հանձնաժողովը մեր կարծիքով պետք է փորձի նաեւ որոշակի այդ թվերի վրա հենվելով որոշակի դատողություններ կառուցել արդյունավետության վերաբերյալ եւ արձանագրված փաստերի վիճակագրական տվյալներին։ Սրանք կառավարությանը ուղղված հարցերի մասին։ Պետք է տեղեկացնեմ նաև, որ քննիչ հանձնաժողովի կողմից ըստ էության նույն պատգամավորների նախաձեռնությամբ ըստ էության ուղարկվել են հարցումներ Պետական վերահսկողական ծառայությանը, Հաշվեքննիչ պալատին, Կենտրոնական բանկին, Մարդու իրավունքների պաշտպանին ուղղվել է հարցում, ներկայացնելով 44 հարց։ Գլխավոր դատախազությանը պետք է տեղեկացնեմ, որ Հաշվեքննիչ պալատին ուղղված հարցմամբ առաջարկվել է, որպեսզի Հաշվեքննիչ պալատը քննիչ հանձնաժողովին ներկայացնի կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքում հատկացված միջոցների հաշվեքննությանը եւ իրականացված ուսումնասիրությունների արդյունքները։ Ի պատասխան որի ստացել ենք արդեն պատասխան Հաշվեքննիչ պալատից, ըստ որի պարոն Յոլյանը տեղեկացնում է, որ համաձայն մեր հարցման Ծույլ թվականի հունվարի 29-ին Հաշվեքննիչ պալատի որոշմամբ փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել 21 թվականի Հաշվեքննիչ պալատի գործունեության ծրագրում եւ սահմանվել են ըստ էության մասնավորապես COVID-ով պայմանավորված առողջապահության համակարգում, ինչպես նաեւ էկոնոմիկայի նախարարության, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ Պետեկամուտների կոմիտեյում կոմիտեին ըստ էության հատկացված միջոցների ծախսման հաշվեքննությանը վերաբերող առաջադրանքներ։ Այսինքն ես հույս ունեմ, որ մինչև հանձնաժողովի աշխատանքի ավարտ ըստ էության մենք ունենանք արդյունքները նաև Հաշվեքննիչ պալատից իրականացված ուսումնասիրությունների եւ հաշվեքննության վերաբերյալ։ Ինչ վերաբերում է վերահսկողական պետական ծառայությանը, հարցման բովանդակությունը հետեւյալն է, որպեսզի
վերահսկողական պետական ծառայությունը ըստ էության քննիչ հանձնաժողովին ներկայացնի այն արդյունքները, այն ուսումնասիրությունները, որոնք իրականացվել են վերահսկողական պետական ծառայության կողմից եւ որոնք վերաբերել են COVID-ով պայմանավորված հատկացված միջոցների ծախսման ուղղություններին, դրանց նպատակայնությանը, առհասարակ այդ ուսումնասիրություններին, որոնք վերաբերում են ֆինանսական հատկացումներին եւ ներկայացնել դրանց արդյունքները, եզրակացությունները, տեղեկանքները, առաջարկները եւ այլն։ Մարդու իրավունքների պաշտպանին ուղղված հարցմամբ ըստ էության հարցեր են ներկայացվել, թե ինչպիսի բողոքներ կամ խնդիրներ են արձանագրվել մարդու իրավունքների պաշտպանի կողմից այն հարցերում, թե ինչպիսի իրավունքներ են սահմանափակվել, ինչպիսի ազատություններ են սահմանափակվել ըստ էության եւ ինչպիսի առհասարակ իրավիճակ է արձանագրված մարդու իրավունքների պաշտպանի կողմից։ Կենտրոնական բանկ, կենտրոնական բանկին ուղված հարցմամբ ըստ էության մենք առաջարկել ենք կենտրոնական բանկին ներկայացնել իրենց ուսումնասիրության արդյունքները, որոնք վերաբերում են COVID-ով պայմանավորված ճգնաժամի հետևանքներին, տնտեսական, սոցիալական հետևանքների գնահատմանը, դրանց արդյունավետությանը, դիրքորոշում հայտնել, ինչպես նաև ներկայացնել կենտրոնական բանկի կողմից իրականացված միջոցառումներին իր լիազորությունների շրջանակներում ինչպիսի միջոցառումներ են իրականացվել, վարկային արձակուրդներին վերաբերող հարցադրումներ եւ այլն։ Գլխավոր դատախազություն։ Գլխավոր դատախազությանը ուղղված հարցմամբ ըստ էության խնդրել են գլխավոր դատախազին քննիչ հանձնաժողովի ներկայացնել տեղեկատվություն հարուցված քրեական գործերի վերաբերյալ, որոնք ըստ էության տարբեր ուղություններով են նախատեսված, արդյոք կան քրեական գործեր հարուցված հատկացված միջոցների ծախսման ուղությունների վերաբերյալ չարաշահումների, յուրացումների, այլ քրեական գործերի հարուցման համար հիմք հանդիսացող փաստերով։ Ոստիկանության կողմից սահմանափակումների պահպանման նկատմամբ փսկողության շրջանակներում ինչպիսի քրեական գործեր կան հարուցված տարբեր քաղաքացիների կողմից դրսևորած խուլիգանության, հասարակական կարգի խախտման եւ այլնի մասով, ինչպես նաեւ ոստիկանների նկատմամբ ոչ իրավաչափ գործողությունների մասով։ Առաջարկվել է նաև ներկայացնել, եթե այդպիսի եղել են քրեական գործերի վերաբերալ տեղեկատվություն հարուցված, որոնք վերաբերում են COVID-ով վարակելու, գիտեք, որ քրեական օրենսգրքում համապատասխան լրացում էր կատարվել, բժշկական օգնություն չցուցաբերելու, ինչպես նաև բժշկական օգնություն եւ ծառայություններ մատուցելից ոչ պաշտաճ կամ անպաշտաճ պարտականությունների կատարման դեպքերով եւ փաստերով։ Խոշոր հաշվով հիմնական հարցադրումները եւ հարցումները այսքանն են։ Արդյոք կարելի է համարել, որ այս բոլոր հարցադրումները սպառիչ են եւ կարող են փարատել ամբողջ հետարքրության սպեկտրը։ Իհարկե կարծում եմ, որ ոչ։ Ամեն դեպքում երկու շաբաթվա ընթացքում որքան որ հասցրեցինք հավաքագրել նաև զանգվածային լրատվամիջոցների կողմից արձանագրված խնդիրները տարբեր ժամանակահատվածներում, դրանց հիման վրա ձևակերպել տարբեր հարցեր, ինչպես նաև բնականաբար մասնագիտական հանրության քննարկումների արդյունքում արձանագրված տարբեր ուղություններով հարցադրումներ, որոնք որ փորձել ենք ձևակերպել եւ ուղղել կառավարությանը, եւ հույս ունենալով, որպեսզի որ մենք կստանանք սպառիչ եւ ամբողջական տեղեկատվություն, որը հիման վրա հանձնաժողովը կարողանա նաեւ վերլուծություններ իրականացնել եւ կառուցել իրենց դատողությունները։ Արդյոք մենք կաշկանդված ենք հետագայում եւս հետարքրող հարցեր ուղղել, ամենևին ոչ, մենք ազատ ենք դրանք անելու, դրա համար կրկին առաջարկում եմ գործընկերներին, եթե այդ հարցադրումները, որոնք որ հրապարակվել են ըստ էության եւ հասանելի են բոլորին, եւ հանրությանը եւ նախ եւ առաջ առաջին հերթին հանձնաժողովի անդամներին են հասանելի եղել, եթե կան այլ հարցադրումներ, նոր խնդրահարույց ուղղություններ, որոնց մասով կարծում եք, որ քնիչ հանձնաժողովը պետք է հարցումներ անի եւ փորձի նաև ստանալ դրանց պատասխանները եւ ներկայացնել հանրությանը, կխնդրեմ եւս ակտիվորեն այդ ուղղությամբ աշխատել եւ ներկայացնել ձեր առաջարկությունները, եթե այդպիսի կլինեն։ Իհարկե մենք ունենանք նաև հնարավորություն այս հարցումների պատասխանները ստանալուց հետո եւ նաև տարբեր փուլերում, տարբեր պաշտոնատար անձանց հրավիրելու միջոցով ուղղել նրանց տարբեր հարցեր եւ ստանալ պարզաբանումներ այս կամ այն խնդրի վերաբերյալ։ Կարծում եմ հարցերի հետ կապված այսքանը, որ ուզում էի ներկայացնել ձեր ուշադրությանը, եթե հարցեր կան այս ներկայացված տեղեկատվության վերաբերյալ, համեցեք, եթե ոչ, կարող ենք անցնել հաջորդ հարցին։ Տիկին Տիգրանյան, համեցեք։
Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես հարց ունեմ հարցերի հարցաշարի հետ կապված եւ նաեւ դիտարկում, եթե թույլ կտաք, նաեւ դիտարկում կհնչեցնեմ, բայց հարցից հետո։ Ես ուզում եմ, որ եւս մեկ անգամ դուք ձեր խոսքը միարգե նշեցիք եւ լրատվամիջոցների համար ասել, որ հանձնաժողովի իմ քայլական անդամները որևէ հարց չեն առաջադրել եւ այս հարցաշարի կազմմանը չեն մասնակցել։ Սա Լուսավոր Հայաստանի եւ ԲՀԿ-ի հանձնաժողովի անդամների կազմած հարցաշարն է եւ բավականին ծավալուն է։ 251 հարց, որը ուղղված է կառավարությանը, չէ՞ կարծում, որ ծավալի մեծությունը եւ այդ հարցերի քանակի մեծությունը ժամանակի նաեւ կորուստ կարող է լինել, որովհետեւ մենք այդ իրավասու պաշտոնատարանցից նաեւ հանձնաժողով հրավիրելու մտադրություն ունենք եւ նման իրավասություն ունենք։ Գուցե հարցերը լինեին շատ ավելի կոնկրետ եւ սահմանափակ, մնացած հարցերը կտայինք հանձնաժողով նրանց հրավիրելով, որպեսզի ժամանակ չկորցնեն այդքանին գրավոր պատասխանելու, հետո այդույն հարցերը հանձնաժողովում հնչեցնելու պատասխանելու համար։ Շնորհակալ եմ, Տիկին Տիգրանյան։ Արդյոք հարցաշարը ծավալուն է եւ ժամանակ է պահանջելու դրանց պատասխանելու համար։ Այո, իհարկե դա այդպես է։ Այդուհանդերձ պետք է ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որ Հայաստանի Հանրապետությունը ապրում էր արտակարգ դերության պայմաններում եւ COVID-ի պայմաններում դեռ անցած տարվա սկզբից, եւ հիշում եք, որ ամիսներ շարունակ ամբողջ հանրության ուշադրությունը սևեռված էր հենց այս հարցերի, տարբեր միջոցառումների իրականացմանը, դրանց արդյունավետությանը եւ այլն։ Պատերազմական դրությունը արդեն փաստորեն նոր իրավիճակ ձևավորեց եւ հանրության ուշադրությունը այլևս այդքան մեծ չափով չսևեռվեց այդ ուղությամբ, բայց հարցադրումները ըստ էության Տիկին Տիգրանյան մնացել են եւ այդ հարցադրումները վաղ թե ուշ ես կարծում եմ, որ անհրաժեշտ է լինելու այդ հարցերին ամբողջական եւ սպառիչ դրանց պատասխանները ներկայացնել հանրությանը։ Դրա համար օրենքով սահմանված երկու ժամկետից բացի երկու շաբաթվա ընթացքում պատասխանելու պարտավորությունը, որ սահմանված է, ես բոլոր գրությունների մեջ ըստ էության սահմանել եմ նաեւ առաջարկություններ ներկայացրել պատասխանատուներին, առաջարկելով, որ եթե այդ աշխատանքի իրականացման համար եւ ամբողջական սպառիչ տեղեկատվություն ներկայացնելու համար անհրաժեշտ է ողջամիտ այլ ժամկետ, խնդրել եմ, որպեսզի առաջարկվի այդ ժամկետը, եւ ես արդեն արձագանքեր ըստ էության ստացել եմ, որ առանջին խումբ հարցերի վերաբերյալ այդ ժամանակը կպահանջվի կառավարությանը, եւ մենք կսպասենք իրենց ողջամիտ առաջարկած ժամկետին դանելու համար։ Մեր նպատակը ամենևին չի կարող լինել խաթարելը կառավարության բնականոն գործունեության եւ բանի մասով, հետեւաբար ժամանակի մեջ բաշխվածությունը, դրա համար առհասարակ ես նաեւ հակված եմ, որպեսզի մենք հնարավորինս սրանով չի սպառվում մեր հարցադրումները, դրանք շատ ավելի շատ կարող են լինել, դրա համար կարող ենք նաև ժամանակի ընթացքում դրանք բաշխել, նաև հարցադրումների միջոցով պաշտոնատար անձանց ուղղել։ Ես կարծում եմ, որ այն հարցերը, որոնք ներկայացված են այստեղ գրավոր տեսքով, ամենևին հարկ չի լինի այդ հարցերը ուղղել պաշտոնատար անձանց։ Այ եթե մենք այսքան լայն ցանկով հարցեր չուղղեինք, այդ դեպքում այս կուտակված հարցերը մենք ստիպված պետք է տայինք պաշտոնատար անձանց այս կամ այն հանդիպման ընթացքում։